եմ այժմ ես կսելու Թամ կավո ռի համար եմ գործելու Բաց ենք level pre-K հետո անգլերեն դաս ի չորսը այսօր մենք կանենք դե եկեք սկսենք դա ժամ չկորցնենք Հիսուսով միշտ հաղթենք Ողջույն սիրելի թագավորական դպրոցի իսկական աշակերտներ այսօրվա մեր դասն է ի չորսը ուրեմն եկեք բացենք եւ գտնենք կարճ օ հնչողությամբ ձայնավորներով ձայնավորներ ունեցող բառերը լսենք lick lock ուրեմն եթե լսեցիք առաջինը lick լիզել երկրորդը lock դա երկրորդ տարբերակն է որովհետև այստեղ օ տառը երկար չի հնչում այլ հնչում է ա ինչպես lock բառի մեջ նույնիսկ վերհիշեցնեմ ձեզ որ երբ ձայնավորը գալիս է բաղաձայնից առաջ ձայնավորը սովորաբար չի հնչեցնում իր անունը տեսեք այստեղ ձայնավորը on գալիս է c բաղաձայնից առաջ դրա համար այն երկար օ չի հնչում կարճ օ է հնչում a lock ընտրենք lock բառը dog dig Ուրեմն այստեղ առաջինն էր d o g dog on գալիս է g-ից առաջ եւ դրա համար այն հնչում է կարճ Փոխանակ ասենք dog մենք պետք է ճիշտ ձևով ասենք dog հիմա այս երկու բառերը լսենք cat cot ահա cat այս երկաթի մահճակալն է եւ դա մեր ճիշտ պատասխանն է c o t cat sock sick ուրեմն առաջինը գուլպա երկրորդը հիվանդ բառերն են մեր պատասխանը առաջինն է գուլպա բառը որտեղ on գալիս է c-ից առաջ եւ այն հնչում է կարճ sock ոչ թե sock այլ sock jug dot այստեղ dot բառն է կետ բառը թարգմանությամբ որտեղ on գալիս է t-ից առաջ եւ այն կարճ է հնչում dot fog van f o g fog մարախուղ թանձր եղանակ օ տառը գալիս է g-ից առաջ ուրեմն այն կարճ է հնչում fog challenge zone rag log log բառը նշանակում է կոճղ ունի օ որը գալիս է g-ից առաջ եւ այն հնչում է կարճ log hug doll այստեղ տիկնիկ բառն է doll ճիշտ պատասխանը որտեղ on ունի կարճ հնչողություն doll nap top ուրեմն այստեղ hall բառն է top t o p եւ on գալիս է p-ից առաջ պատասխանը top can rock r o c k rock cup box b o x box
Այսպիսով մենք վերջացրեցինք նաև G4 դասը. Շատ լավ արեցիք, որ միացաք մեզ և սովորեցիք all ձայնավորի կարճ հնչողությունը. Շարունակեք հետևել հաջորդ տեսահոլովակին, աստված շատ օրհնի ձեզ, հաջողություն!